այսօր Անտարեսը ունի 26 լեզվից կատարած թարգմանություններ։ Բացի տարածվածներից, որ անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն, ռուսերեն, որոնք մեր հիմնական թարգմանական լեզուներն են եղել, մենք այսօր ունենք թարգմանություններ կատարված մակեդոներենից, թարգմանություններ հունարենից, նոր գրականություն, ասենք Նիկոս Կազանձակիս, իսլանդերենից, ավակ Էդդան ենք թարգմանել էպոսը իրենց, հիմա որ գրքերի ցանկին այն պորտուգալերենից շատ-շատ մենք նոր մակարդակի հասցրեցինք եւ այդ պրոցեսը անթադ շարունակական է, հիմա արդեն շուտով կունենք նաեւ ճապոներենից թարգմանված գիտ, այսինքն փորձում ենք այն տարածքները, որ չենք եղել, լինենք հունգարերենից, հոլանդերենից։